չբացված գործարան համար 1։ Պապոյանից առաջ Նիկոլն էլ էր խոստանում ինչ որ տարածաշրջանում աննախադեպ գործարան բացել։ Գործարան համար 2՝ Սևանում շաքարի գործարան։ Երրորդը ադամանդի գործարան Կոտայքում 2000 աշխատողով։ Չորրորդ՝ վերելակների գործարան Արթիկում եւ Չարենցավանում։ Հինգերորդ՝ մեքենաշինական գործարան Հայէլեկտրո գործարանի տարածքում։ Վեցերորդ՝ ավտոմեքենաների գործարան իրանցի ներդրողի կողմից Վանաձորում։ Յոթերորդ՝ հայկական սեպու ավտոմեքենաների գործարան։ Ութերորդ՝ հայկական տեխնիկայի գործարան։ Իններորդ՝ երկու հատ տրակտորի գործարան, տարեկան մինչև 5000 տրակտոր պետք է արտադրեին։ 10-րդ՝ Հայաստանում արհեստական բանականության գործարան, դարձյալ տարածաշրջանում միակը։ 11-րդ՝ ինքնաթիռների գործարան։ 12-րդը հայտնի կոկորդիլոսաբուծարանն է։ Անգամ աշխարհում բացված այդ կոկորդիլոսաբուծարանները այնքան հայտնի չեն, ինչքան Հայաստանի չբացվածը։ 13-րդ՝ աննախադեպ 15 միլիարդ դոլարի ներդրում խելացի գիտական քաղաք հիմնադրելու համար։ 14-րդ՝ գազաբալոնների գործարան։ 15-րդ՝ չոր նավահանգիստ Գյումրիում։ 16-րդ՝ Ալավերդու պղնձաձուլարանի վերաբացում։ 17-րդ՝ Թեղուտի վերագործարկում։ 18-րդ՝ Հայաստանում պետք է կառուցվեր արտադրական համալիր 100 հեկտար տարածքում 3 գործարան, տեխնիկական եւ կերակրի աղի, սոդայի ապակիների արտադրություն, շուրջ 1100 աշխատատեղ։ 19-րդ՝ Տիգրան Ավինյանը 500 միլիոն դոլարի ներդրման հուշագիր ստորագրեց արաբական ընկերության հետ։ Էն նույն Ավինյանը, որ մի փողոց չի կարողանում ձնից մաքրել։ 20-րդ՝ ազգային ավիափոխադրող, այ դա հայկական տեխնիկայի նման բացվեց մեծ շուքով եւ փակվեց մեծ խայտառակությամբ, կոռուպցիոն սկանդալով։